Վան Ղ.Բ. Իփայտն Երջանիկ բարեբաստության ժամարին խորհրդացության Աղաչյան Սիթյալ ընկերպարանը ստարկմանության Գուանամ սկեն, բարեգութ, միայն մարդասեր, արարիչ երկնի և երկրի, որդի աստծո կենթանվով, այն ինչ զվարթացել անցկությամբ սիրոքոյի շատակի լրության չմյան պայտի թրավբիլման, որով բախյալ ձայնարձակտության զալդողարան ստապեցանք կաննեցանք, իվերհարությալ իմերորնակը ստմբրան է, ուստի իպր կոչմամ սպոպանած բանի բերյալ ձգած, իժամ պաշտանման հորդնաբանության հանդիման լինել կեզ ուրախությամբ հանդեպ հատուցման սպեմի։ Ողջունում եմ ձեզ հարգելի դիտողներ, ես Վահան Ադադյանն եմ, այսօր ունենք շատ մի կարևոր հյուր Հայաստանից, բժիշկ, դոկտոր Արմեն Ներսեսյանը նարեկաբույժ, և այսօր խոսալու ենք մեր այս իրավիճակի մեջ, որ ապրում ենք Հայաստանում և նույնպես Սփյուռքում, գիտեմ, որ իրենք շատ զբաղված են այս օրերին, անում են այցելություններ տարբեր գյուղերում կամ մարզերում, և ականատես են մեր ժողովրդի այսօր Հայաստանում ապրող, նույնպես Արցախից տեղափոխված Հայաստանում իրենց հոգեկան վիճակը, և կուզեմ այսօր մենք սկսենք մեր այսօրվա հարցազրույցը, խոսենք, որ ինչ է այսօրվա մեր ժողովրդի հոգեկան վիճակը Հայաստանում։ Դոկտոր ջան, ողջունում եմ ձեզ և շնորհակալություն, որ այսօր մեզ հետ եք, և ինչ է կատարվում և ինչ է Հայաստանի այսօր ժողովրդի Արցախում, Արցախից տեղափոխված ժողովրդի հոգեկան վիճակը։ Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ, մենք բոլորս միասին այսօր ապրում ենք շատ բարդ, դժվար իրավիճակներում, նման պատկերներ մեր պատմության մեջ եղել են, բայց մենք հաղթահարել ենք և այսօր էլ կարող ենք հաղթահարել, և կա այդ ճանապարհները։ Արցախից տեղահանվածների վիճակը, մենք եւ որ աշխատում ենք իրենց հետ, և հատկապես, որ արդեն պարզվեց այն ինչի մեջ մենք հիմա գտնվում ենք, բնականաբար շատ տարբեր էր, այսինքն այն շրջաններում, որտեղ արդեն անցնված են, մարդիկ խապկանքի, հուսահատության մեջ էին, և բավականին, այսպես տեսեք, ծանր բարդ իրավիճակում։ Այսինքն ինչու հատկապես շեշտենք դա, որ տեսնենք այդ մարդկանց վիճակը բնականաբար ավելի ծանր է, քան մերը, որովհետև մենք բնականաբար չենք կորցրել, բայց միևնույնն է, նույն հոգեվիճակի մեջ ենք։ Աշխատելով նրանց հետ, ի՞նչն էր մեր հիմնական խնդիրը, ինչի վրա ենք մենք դնում, որ կյանքը շարունակվում է, կյանքի մեջ պիտի ապրել, չի կարելի լինել կյանքի մեջ և չապրել կյանքը։ Եթե մենք կյանքի իմաստը, կենթանությունը, երբ որ մարդ մտնում է, ասենք հիմա մենք ինչ իրավիճակի մեջ ենք բոլորս էլ, հա, տեղի տալիս է հուսահատությունը, զայրույթը, չարությունը, անորոշությունը, այսպիսի հոգեվիճակը ազդում է մեր կենսունակության և կենթանության զգացման վրա աստիճանաբար։ Եթե ասենք մասնագիտական լեզվով խոսենք, սանք պաստորեն կոչվում են տրավմատիկ ստրեսային խանգարում, որը բնականաբար ասում է վերնագիրը, բայց բուն էության մասին ես արդեն ինչպես նշեցի, դա կյանքի կենսունակության աստիճանաբար կորուստն է տալիս, որովհետև այդ վիճակը մարդկանց տրամադրությունը, վարքագիծը աստիճանաբար փոխվում է։ Մենք հիմա բոլորս ենք այդ վիճակի մեջ, ասենք, որովհետև այսօրվա տեխնիկական կապերի միջոցով, երբ որ մենք այդ բոլորին մասնակցում ենք, մենք նույն այդ ստրեսի մասնակից ենք, կապ չունի, որ մենք ասենք դա դիտում ենք, և դրա համար այսօր շատ կարևորությունը առաջնահերթ հարցը ես որպես բժիշկ ինձ անհանգստացնում է մեր ազգի հոգեվիճակի մասին, որտեղ
շատ Հայաստանում էլ բարդ է, ինչով է դժվար։ Մենք ունենք հիմա, տեսեք, դեռևս այն զինվորները, որոնք, ասենք, հաշմանդամ բարձած, մի մասը այդ ստրեսային խանգարման մեջ, դեռևս, ասենք, ծնողներ, որոնք դիակները դեռևս պաստորեն հայտնաբերված չեն, որոնք սպասում են։ Այդ այսպիսի խարհուկ վիճակ է։ Բավականին դժվար է, որ այս իրավիճակում, ինչպես դուք տեսնում եք, հա, իշխանության այսպես ոչ իմաստավորված ինչ-որ հուզական կոչերը տարբեր կուսակցությունների, որտեղ այս ստրեսի մեջ այդ բոլորը ավելի է խորացնում։ Քանի որ պատերազմի ժամանակ, տեսեք, հնչում էին արդեն թշնամու կողմից չէ, ցեղասպանության կոչերը, եւ սա առավել խորացնում էր մեր, ասենք, ստրեսային վիճակը, որտեղ մենք ցեղասպանություն վերապրած ազգ ենք։ Եվ նման այսպես հրոհավոր հոգեկան վիճակներում մենք պետք է մտածենք առաջնակարգը մեր հոգեկան առողջության մասին, որպեսզի կանխարգելենք հետագա հիվանդություններից, որտեղ հետ տրավմատիկ ստրեսային խանգարման ժամանակ այսպես սկզբում թվում է, որ ասենք, հա, մենք այսպես հեշտությամբ տարանք, բայց աստիճանաբար այդ, ասենք, հետևանքները նրանք ժամանակի մեջ երևում են։ Ասենք, օրինակ, այն զինվորների հետ, որ մենք աշխատում ենք, չէ՞, տրավմատիկ ստրեսը ինչպես է երևում։ Նրանց մոտ այդ ամբողջ պատերազմի, այդ արհավիրքի պատկերը թույլ ազդակներից կարող է, ասենք, կրկնվել, չէ՞, հեռախոսի զանգից, այդ հրավառության օգտագործումից, նրանք այսպես խոճապի մեջ են ընկնում, փախնում են։ Այդ պատկերները նրանց մեջ տպված են եւ կարող են, ասենք, թեթեվ ազդակից գալ։ Եթե հիշում եք, մենք այդ թեմայով խոսել ենք, երբ որ ես պատմում էի, հա, պարբերական հայկական ջերկայացողյան ընտանեկան մասին, որ դա ցեղասպանության տրավմայի հետևանքներն են, եւ այդ տրավման, երբ որ ասենք բուժում ենք, հիվանդությունը գնում ենք, հիշողությունը, տեսեք, երկար կարող է մնալ։ Դրա համար մեր խնդիրն է, որ բոլորս այսօր, ասենք, միավորվենք, միասնական, որտեվ այդ տրավմատիկ ստրեսային խանգարման բուժումները, որ հատկապես, տեսեք, Ամերիկան սկսեց ուսումնասիրել Վիետնամի զինվորներին, շատ գիտության մեջ ահագին առաջընթաց ապրեց, այո, կարողացան պատճառները տեսնել, հասկանան եւ բուժումը, որ այդ զինվորները տարիներ լա հետո նույն այդ ստրեսի մեջ էին։ Կարևորը իրար հանդեպ զգոն ուշադիր ջերմ լինելն է, այսինքն եւ մենակ չթողնելը, մենակությունը, երբ որ մարդ պարփակվում է իր մեջ, դա էլի պաշտպանական մեխանիզմ է, հա, ինքը ուզում է չտեսնել, չլսել այդ մասին։ Կարևորը միմյանց հանդեպ, որտեղ մենք այսօր մեր փրկությունը մեր միասնության մեջ է։ Տեսեք, պատերազմի սկզբին հիշում եք, մենք խոսում ենք ազգային զարթոնք ինքնագիտակցության մասին, որ մենք միասին աղոթում ենք։ Հետևապես միակ ճանապարհը, որ ես ասեմ, հա, որպես բժիշկ, որը թողել է բժշկությունը, զբաղվում է նարեկի խոսքի բժշկությամբ, դա նաև որ սահատությունից զերծ մնալու միակ ճանապարհը հավատն է։ Մեզ այսօր հնարան է պետք։ Տեսեք, մենք այսօր չունենք հեղինակություններ, չէ՞, ազգի, որ մենք հավատանք այդ արժեքային համակարգի, որտեղ մարդը ինչ է, կարիք ունի խոսքի, ինչ խոսքի, ջերմ խոսքի, հիմնավոր խոսքի, պաշտպանիչ խոսքի, որ դու հենարան դառնաս։ Ու դրա համար ես ինչ եմ առաջարկում, որ եթե մենք չունենք այսօր, հա, տեսանելի, բայց մենք ունեցել ենք, ունենք, բայց մոռացել ենք, մեզ համար այսօր պիտի հենարան դառնա մեր հավատը եւ մասնավորապես ավելի հասկանալի նարեկը։ Չէ՞, հիմա կթվա ինչու նարեկը, որտեղ նա մեզ կարող է ուղղորդել, փոփել, խաղացնել, բուժել։ Եվ դրա համար ասենք, ձեզ հիշեցնեմ նարեկի աղոթքից մի հատված, երբ որ հա, դեռևս տեսեք 10-րդ դարում նա մեզ
պարզ բացատրում հիշեցնում էր, բայց մենք ճիշտ է նարիկը գիտենք, կարդում լսում էինք, բայց կույր էին, չէինք տեսնում։ Նա ծաղուտքում բանում ասում է, որ հույսս ում վրա դնեմ, երկրի վրա ծնված եղծվելու ենթակա մարդու, իշխանությունների վրա, որ փոփոխական են, այո, հորս մորս, որ մազերը ճերմակած են, եղբորս, որը ինքն էլ կարիք ունի մեկի, եւ ինչպես այսպես վերջացնում է, բայց միայն քեզ կպաղատին, ով բարերարված, որ բարձրերեն ոստվածես, կենթանի ես ու կենթանություն կուտաս ամենուն ու մեռնել է երկն էլ կրնաս անեղծ կերպով նորոգել։ Եթե քեզ մեր փախչինք, դու մեր ետևեն կվազես, եթե տկարանանք, կզորացնես, եթե սխալինք, շիտակ ճամփակ առաջնորդես, եթե ամոթահարը լան, քաջալերես, եթե հոգով ու մարմնով ախտավորվինք, կբժշկես, եթե մեղքով ախտոտինք, կմաքրես, եթե սուտս ենք, քո ճշմարտությունով կարդարացնես, եթե ներքին անդունդները խորազորով գլտորինք, երկինք կցուցնես, եթե մեր չար կամքեն դառնանք, դու կդարձնես, եթե մեղանչինք, կողպաս, եթե արդարանանք, կժպտիս, եթե օտարանանք, սուքի կենթարկվիս, եթե մոտենանք, կկատարես, եթե տանք կընդունիս, եթե ծանր շարժվինք, կհամբերես, եթե մենք ուրանանք, դու նարատապես նորելով մեզ կոգնես, եթե լքվինք, կտրտմիս, եթե զորանանք, ուրախանաս։ Այո, տեսնեք, ամբողջությամբ ցույց տալով, որ մենք միշտ շեղվել ենք, չենք հասկացել, ճիշտ է, ապավինել ենք, հավատացել ենք, բայց դա պիտի լիներ մեր մտքով, հոգով, սրտով, որպեսզի մենք կարողանանք եւ առողջ լինել, որտեղ միայն ճշմարիտ հասկացողության հավատով ենք մենք խաղաղանգիստ ու կարողանում ենք իրար ընդունելու սիրել։ Տեսեք, դարեր շարունակ, չէ՞, խոսվել է մեր մասին, բայց մենք էլի կույր ենք եղել, խուլ ենք եղել, չենք տեսել, լսել, ինչ է ասվել։ Սկսած Մովսես Խորենացուց, որը խոսել է մեր փառասիրության հպարտության մասին, սկսած ես կուզեի մեջ բերել նաև Հովանես Կաթողիկոսի խոսքերը 15-րդ դարից, որ նա ասում էր. «Խելամիտ լինել մեր ազգի պատմությանը եւ ուշադիր լինել գլխավոր պատճառի մեջ, որ ավերում է մեզ ավելի, քան արտաքին թշնամիները»։ Եվ շարունակում է. «Երբ պարակությունը գլխավորը եւ ընդհանուրն է մեր ազգում, անմիաբանություն, նախանց, չարամտություն, երբ պարակության արմատը իհարկե նախանցն է, բասարկություն, քսություն, մատնություն, դավաճանություն, նենգություն, ըմբոստություն, որը հպարտության թերությունն է, կարճամտություն, որ երկայնամտության թերությունն է, մանկակրթության թերությունն է, անզուսպ սպանկիրտ ինքնագլուխ երեխան դառնում է կամապաշտ»։ Այսինքն, մեր այսօրվա խնդիրն է, որ վերջապես մենք հասկանանք եւ իմաստավորենք այն պատճառները, որ մեզ ինչ արել, շատ անգամ կործանել է։ Հիշենք նաեւ օտարների ասածը, տեսեք, դարե արքան պարսից ասել է. «Հայերին հնարավոր չէ հաղթել, նրանց հնարավոր է բաժանել»։ Այսինքն մեր թույլ կետերը մենք, տեսեք, չենք տեսել, չենք ուսումնասիրել եւ բնականաբար խնդիր չեն դրել ազատվելու։ Եվ այսօր այս պայմաններում մենք դա ավելի հասկանալի է դառնում։ Այո։ Ամեն տարի ապրիլի 24-ին սկսած, հա, 100-ամյակը երբ որ տոնում էինք, ես իմ Facebook-յան էջում նմանատիպ այս բոլորը ինչ է անում, ներկայացնում էի։ Ինչու էի ներկայացնում, որովհետև այդ ամեն ինչը պարզ տեսնում էի, որ միայն այդ օրը մենք մի քիչ, տեսեք, միաբան ենք, միաբան, այսինքն նույն հոգևոր մտքի ենք հասկանում, ենք կարող ենք ավելի խորը տեսնել եւ հետո նորից առանձնանում ենք։ Այո, այս սրանք պատճառները, դրա համար այս պայմաններում
Երբ որ կյանքի մեջ շարունակվում ենք, մենք նույնպես պիտի անդրադառնանք այս հարցերին, այսինքն միաբանվենք միայն հավատի շուրջը, որտեղ այսօր տեսնում եք նմանատիպ արտահայտություններ, ինչպես ասեցի, չէ, արեց Արցախի նախագահը, նրա խորհրդականը, հա, այսինքն մենք պիտի ճիշտ արդար օբյեկտիվ լինենք, եւ այսօր որպեսի թեթեվացնենք մեր միտքը, հոգին, սիրտը, այո, պիտի ուղղորդվենք Նարեկով մեղագանք, որտեղ բոլորս էլ սխալական մեղավոր ենք, եւ տեսեք, բայց այսօր ինչ է կատարվում, հա, նույն, ասենք, մեր մեջ այդ Facebook-յան դաշտում, ինչպես են իրար ատում, չարախոսում։ Եվ ավելի վատացնում մեր վիճակը, ավելի հուսահատեցնում։ Բայց բոլորը խոսում են, պետք է, պետք է, պետք է անենք, պետք է, բայց այդ պետք են առանց հավատի հնարավոր չէ, որտեվ ինչպես դերեկեք մտածենք միուսին, խնդրեմ, ինչ հոգեբանական, ինչ կրթական, մենք չունենք այդ ամեն ինչ, այդ արժեքային համակարգը, դա հավատն է, որտեղ դու ընդունում ես, երբ որ դու քո մեղքը սխալ ընդունում ես, դու արդեն այլ կերպ ես վերաբերվում դիմացինին, հանդուրժում ես նրան։ Մեր սխալը միշտ եղել է, որ մենք եկեք ճիշտ հասկանանք, քանի որ ես այդ մասնագետն եմ, պարզ տեսնում եմ, ես չեմ մեղադրում մեր ազգին, մեր ազգը շատ աշխատասեր, չէ, շնորհքով, արդար, բայց այն գծերը, որ մենք ձեռք ենք բերել պատմության մեջ, նույն ստրեսների հետևանքով, դրանք ցեղասպանության հետևանքներն են, ստրեսների, պետականության կորստի հետևանքներն են, որտեղ պետականության կորուստը տալիս է էթնոհոգեբանական ռեգրես, հա, հոգեբանության մեջ հետ է գնում, այսինքն սրանք ախտածին գծեր է, երբ որ դրա համար շատերը չտեսնելով, չհասկանալով, չեն կարող են ասում են, ես չեմ ուզում հայ լինել, ես զզվում եմ, որտեղ սրանք հիվանդագին երանգներ է։ Այո։ Եվ դու եթե զզվում ես քեզնից, քո էությունից, սա ինքը իր հետևանքներն է տալիս, ձեզ չթվա, որ մյուս ազգերը, հա, իրանք կատարյալ են, ոչ, հակառակը, մենք ունենք այդ հնարավորությունը ազատվելու, ունենք այդ ճանապարհը, բայց ցավոք սրտի սա պիտի ծրագիր լինի, հա, պետական պետությունը պիտի խնդիր դնի իր մեջ, երբ որ փոխվենք ուսակցություններով էլ կամ մենք պիտի խնդիր դնենք, ազատվենք այս ախտից, այդ դեպքում մենք կլինենք շատ հզոր, կլինենք շատ ուժեղ, եւ խնդիրը նա չի, որ էլի, չէ, մենք ասում ենք, մենք նավ չունենք, գազ չունենք, ես չունենք, դա էական չի, դուք մոռանում եք, որ Աստված ողորմած հայ ազգին ինչ շնոր է տվել, չէ, նրանք ինչ հայտնագործություններ են արել, մենք ունենք այդ բոլորը, բայց ցավոք սրտի մենք ունենք խնդիրներ ազատվելու մեր պատմական անցյալից, մեր այն հոգեբանությունից ծովից ծով ընկած Հայաստանի, երբ որ մենք իրականությունից կտրված վերապրում ենք, դա ռեալ տեսնենք այսօր իրական մեր Հայաստանը, եւ ամենակարևորը հողից առավել մարդը, այո, իսկ մարդը արածն է, մարդն է ապրում այդ հողի վրա, մարդն է արժեքավորը, իսկ մարդու հետ կապված ամեն ինչը, համակարգ արժեքային ներայությունը միայն կարող է կարգավորվել, լծվել հավատի միջոցով, եւ այդ ճանապարհ այսօր, այո, մեր մեղագալն է, մեր սխալների, հա, դիմացինին ներելով, մեզ ինքներս ներելով մեր արած սխալների, որտեղ մենք սխալական մեղավոր, մենք չենք կարա կատարյալ, մենք պիտի ձգտենք կատարյալ, հա, դրա համար այսօր շատ կարևոր է, որ մենք մի քիչ այսպես, երբ որ դրսի մեջ ենք, խորհենք մեր ներսը, տեսնենք, որ մենք բոլորս նույն վիճակի մեջ ենք, եւ մինչեւ ես ինձ չօգնեմ, ես չեմ կարող դիմացին օգնել, ես իմ սխալները չտեսնեմ, չտեսնեմ իմ գոռոզությունը, իմ նախանձ, իմ ատելությունը, տեսեք, որ միշտ խոսվել է, ես ինչու եմ այսպես ասում, որովհետեւ ես այսպես բուժում եմ մարդկանց, այսպես բուժում եմ մարդկանց, որոնք ընտրում են այդ ճանապարհը, եւ նրանք էության դառնում են ուրիշ, խաղաղ, հանդուրժող, ընդունող, սա է մարդ էության իպարը, որ մենք պիտի ձգտենք, այսինքն Նարեկն էլ այդպիսի մի բան ունի, երբ որ ասում է, տեսեք, մենք ավելի, չէ, մեր կյանքում
Իզում ենք ձգտում ենք հանյութական հարստությունների, բայց մենք մեր ներսի էությունը պիտի ոսկու փոխարինենք, այդ ոսկեփակ բույնը, որ ավելի աստվածակետ մոտ է մարդին, այսպես կարանք մենք հանգիստ ապրենք կյանքը, այսպես մենք կարող ենք հանդուրժել տանել, այս ճանապարհով մենք պիտի գնանք, դրա համար ես ասեցի, որ այդ պետքերը, որ բոլորը ասում են, բայց ճանապարհ չեն ցույց տալիս։ Միայն ուսում են, մենք պետք է անենք, պետք է, բայց ինչպես, ինչ ճանապարհով, ես այդ դեպը միշտ էլ տարիներ շարունակ դրել ասել եմ, որ սա է մեր ճանապարհ, այսօր մենք պետք է մեղագանք, մեր սխալները տեսնենք, մենք ամեն մեկը իր մեջ, ինչ ինչպես է մեկին ատել, մեկին նախանձել, չարացել, որտեղ դրանից դու ես վնասվում, որովհետև մարդ էությունը, երբ որ նրա մեջ մեղքերից բացակայում է սերը, չէ, նա չի կարող ինքը խաղաղ լինել և հանդուրժել մարդկանց հետ ապրել։ Այո։ Ճանապարհը այդ դեղը դա է, ճանապարհը կա, ես տեսեք տարիներ արդեն իմ կյանքի, հա, մեկ հավարա երևի կեսը տվել եմ դրան, որպեսի ցույց տամ այդ ճանապարհը և ցույց եմ տալիս, ինչ ինքներդ էլ այդ ֆիլմերը տեսել եք, որ կան, մեզ սա է պետք։ Մեզ անհրաժեշտ է այդ ներքին խաղաղությունը սիրով լցվելը, որ մենք կարանք դիմակայենք, մեզ անհրաժեշտ է, որ այն ասացածները, որ չէ, մեր էթնո մշակութային մեջ առածներից կա, եղունգ ունես գլուխդ քորի, տեսնում եք չի արդարացնում, եթե ամեն կերպ այ Արցախի խորհրդականի օգնականը, որ արդեն չէ լցված հասել էր, նա բացեց այս կետը, որ անձնական և հասարակական շահը, երբ որ դղյակները ասենք կառուցում են, տեսեք իրենց են ոչ մեկին չի մնում, կորում են։ Այո։ Մենքի գաղափարը պիտի գանք, որ ես ցավնել հեշտ տանենք, միասին հեշտ տանելը, ներենք իրար, այ սկսենք հենց այսօրվանից, այս պահից, այս ժամից, այլապես դժվար է լինելու ապրելը կյանքի մեջ, այլապես եթե մեր մեջ առավել մտնի, չէ, ատելությունը, չարությունը, հիվանդություն, եթե դուք դիագնոզներ ունեք, հիշեք, դրանց տակ դա է թաքնված, մենք ազատվելով դուք եւ մենք կարող ենք բուժվել, միևնույնն է, մենք ապրում ենք, կյանքի մեջ ենք, ես առաջարկում եմ ավելի խելամիտ ճանապարհը, հանգիստ խաղաղ ապրելու ճանապարհ, դա հնարավոր է, որովհետեւ դա ռեալ է, դա իրական է, մենք պիտի միասին լինենք այս ցավի մեջ, սա մերն է, միասին մարդը հեշտ է տանում, առանձին նա ավելի կարող է ընկնել տարբեր խնդիրների մեջ, դրա համար ես ասենք կուզենայի, որ եթե հետագայում խնդրեմ ասենք, չէ, հարցեր կան, որոնք ընդդիմախոս այսպես պատասխանել ձեր հարցերին, ես իմ տարիների աշխատանքի փորձն է սրանբեր, եւ տեսեք ինչ որտեղ լինելով բժիշկ, բայց որ երբ որ ես, հա, կարող է այսպես հրապարակախոսային բաներ եմ ասում, բայց ավելի հիմնավոր ֆունդամենտալ արմատների մասին եմ ես խոսում, այո, եւ պիտի ընդունենք, չէ, մենք սխալները պիտի ընդունենք, տեսեք արդեն ղեկավարները իրենք են ընդունում ասում, բայց ստացվեց այսպես հպանցիկ ասեցին գնաց, եւ եթե չընդունենք, նման բաները կարող են էլի կրկնվել։ Այո։ Մենք մարդը հասարակական էակ է, մենակ դու չես կարող, եթե տեսեք պատմությունն է ցույց տվել բազմիցս անգամ, որ մենք անմիաբանության, դավաճանության շնորհիվ են գնացել։ Եվ այսօր ծանր ժամանակ, որ վերապրում ենք, եթե մենք սկսենք էլի չարախոսել, ասել, տեսեք ամեն մեկը այսօր դարել են բոլորը քաղաքագետ, բոլորը ռազմագետ, հա, բոլորը հասկան, այսինք այս տեխնիկական միջոցները հնարավորություն է տալիս դու քոնը ասես, բայց երբ որ մարդու մեջ կորչում է իր ներքին արժեքային համակարգը, հա, իսկ դա գալիս է հավատի, ճշմարիտ հավատի բացակայությունից, իր բոլոր հույզերը, էմոցիաները իրեն թվում է ինքը շատ խելոք է, ինքը շատ ճիշտ է, նա չի զգում այդ բոլորը, ցավը նրանում է, որ այդ վիճակներում մարդը չի զգում իր գոռոզությունը, իր ատելությունը, իր նախանձը, ինքը չի զգում այդ զգացողությունը, այո, իսկ երբ աշխատանքի մեջ ես աշխատում եմ,
մեկ էլ հանկարծ նրա մոտ առաջանում է ամոթի զգացողությունը, որը կորել էր, որտեղ մարդուն այդ զգացողությունը պետք է մարդ լինելու եւ շփվելու համար։ Դրա համար սիրելի այնակիցներ, մենք պիտի հիշենք, որ մեր ազգը տարբեր ծանր ավելի ժամանակներ են եղել եւ ավելի չխորացնենք եւ տեսնենք այսօր ավելի մարդիկ կան, որ եթե մենք դժգոհում ենք կյանքից մեր լինելու, չէ, որոնք տունտեղ են կորցել, որոնք հարազատ են կորցել եւ պատկերացրեք, որոնք ձեւե դիակները չկան եւ նրանք սպասում են եւ այս վիճակը մեզ պիտի ավելի մարդ որակ էության մեջ մենք պիտի ավելի մի քիչ հավատի շնորհիվ խորանանք։ Այդ նարեկի տեսեք ամեն մի բառը նախադասությունը չէ, որ ես արտասանեցի, մեր պատկերը, մեր վիճակն է, ինչպես ասենք հիվանդներին, երբ որ ես բացատրում կարդում եմ, ասում եմ իմ մասին ագրած, որտեղ պիտի լինի իմ պատկերը, որ ես տեսնեմ, ճանաչեմ, որ փոխվեմ։ Մեր խնդիրը այսօր, որպեսի դիմակայենք տանենք, այո, մարդ, աստվածային մարդ որակ պատկերի մեջ աշխատենք, ամեն մեկս լինենք, որտեղ ամեն մեկս էլ սխալ ունենք եւ ոչ մեկ թող դրանից ոնց որ Նարեկն ասում է չկա աշխարհի երեսի, ին ամեր մարդ, հա՞։ Այո։ Դա ինչու է հիշեցնում, որտեղ շատ անգամ մարդը մոռանում է։ Ամեն մեկը, եթե ինչ կար, եթե մեկը կարող է գործ անել, թողան, եթե դու ոչինչ չես կարողալ, ուրեմն դու միայն պիտի լավատես լինես, լավը մտածես։ Բայց դա հեշտ չի։ Դա հեշտ չի, դա դժվար է եւ խնդրեմ, ես պատրաստ եմ օգնել, ասենք բոլորին, ինչ իմ հնարավորությունների մեջ կա։ Խնդրեմ, պատրաստ եմ, որտեղ մենք մեկն ենք, մենք միասին ենք եւ չի կարելի տարանջատել այսօր։ Տեսեք, նաև այդ տարանջատումներից էր, որ մենք ասենք Սփյուռքը, Ղարաբաղցին, հա, Լեննականցին, սա արդեն բաժանում է։ Այո։ Այսինքն, եթե մենք բաժանված ենք, այդ բաժանվածի վրա բաժանելը լինում է ավելի հեշտ, հա, բաժանիր որտի՞ր ես։ Այսինքն, այս ճշմարտությունը հասկանանք, որ մեզ տիրում են այդ ճանապարհով։ Դա անպայման չի լինի, ասենք, հա, պատերազմի մեջ։ Դա նույնն է, երբ որ մեզ ներարկում են օտար ուսմունքներ, կեղծ ուսկումներ, դրսից, որ այսօր այն նույնպես Հայաստանում կար եւ կա։ Եվ դա հենց տանում է ազգի բաժանմանը։ Այո։ Գիտեք, դոկտոր ջան, այո, ես կարծում եմ, որ ունեն իշխանությունները իրենց պարտականությունները այս հարցով, բայց այնինչ որ մենք տեսել ենք 20-րդ դարում եւ 21-րդ դարում, նույնպես էլ կարելի համարել 19-րդ դարվա վերջում, մենք ունենք այդպիսի մի մոտեցում հայ ժողովրդին, որ նայում ենք մեր ժողովրդին, մեր որոշ գրողները, որոշ բանաստեղծները, որոշ մտավորականները, գիտնականները միշտ հայ ժողովրդին օտար ժողովրդի ակնոցով կամ աչքով են դիտել։ Եվ մենք չենք կարողացել ճիշտ հասկանալ, որ ինչ են հայ ժողովրդի թերությունները եւ ինչ են հայ ժողովրդի ուժը։ Եվ եթե մենք սկսենք մեր ջախտոջախ դպրոցներից, միջնակարգ դպրոցներից, համասարաններից, մեր գրողները, մեր բանաստեղծները, մեր մտավորականներով, մենք այսպես օրգանիկ երբով պետք է այս աշխատանքը տարվի, եթե մենք ուզենանք նորից նայենք, որ մեր իշխանությունները այդ եզակացության հասնեն, շատ դժվար է։ Եվ ես կոչ եմ անում, եթե կան ուրիշ մոտեցումներ, որոնք մենք չունենք, բացի նարեկացուն այսօր, որ մեր հայկական, կարելի ասել, մեր ամբողջության հիմքն է, մեր հոգևոր աշխարհն է, այնինչ որ հայն է բացատրվում, կարևոր է մենք մեր համասարաններում լուրջ ուսումնասիրություններ կատարվի այս աշխատանքի մասին, մեր բժշկական համասարաններում, մեր հայ բժիշկը բուժի հային հայի կերպարով, հայի հոգով եւ հասկանալով, ով է հայը, այդպիսով մենք կարող ենք շատ մեծ քայլեր առաջ բերել, ինչպես մենք ունեցել ենք մեր ոսկեդարը նարեկացու պատճառով։ Այդ ոսկեդարը պետք է մենք վերադարձնենք, մենք պետք ունենք նոր գրականություն, մենք նոր պետք ունենք նոր գիրք, բայց այդ պետք է գա մեր ժողովրդի մեջից, մեր հողի վրայից, Արցախից,
Գյումրից, Լենինականից, չգիտեմ, Հրազդանից եւ այլն։ Ես կարծում եմ այդ ձևով, որինչպես դուք բացատրեցիք, մենք շատ աշխատանք ունենք անելու, բայց այս աշխատանքը, այս պատերազմը օգնեց մենք կարողանանք փոքրիկ մի հատ լույս տեսնել այս թունելի վերջը։ Համեցեք դուք ջան։ Եվ Լիովին համաձայն եմ ձեզ հետ, որովհետև այդ աշխատը կատարում էի, որ դուք շատ դիպուկ նկատեցիք, բայց ցավոք սրի, եթե սրտի մեր առողջապահության նախարարը Նարեկին Նարեկաբուժությունը զավեշտ է համարում, ինչի մասին է խոսքը։ Ես միշտ էլ պատրաստվել եմ եւ նաեւ բժիշկներին փորձել եմ ցույց տալ, ասենք լինելով բժիշկ, հա, գիտությունների տեխնացու, ես ինչու եմ շեշտում, որ ասենք ես բժիշկ եմ եւ լավ գիտեմ այդ բժշկությունը, Նարեկի բուժումը, որ նորարարություն է աշխարհում, բայց որպեսի մտնի գիտության մեջ, դրա համար պետք են միջոցներ, լաբորատորիաներ, որտեղ գիտությունը օբյեկտիվ հետազոտություն է ընդունում, այն բուժումով լավանում են։ Եվ պատկերացրեք, դա ինձ համար նույնպես եղել է շատ բարդ ու դժվար։ Երբ որ լինելով, չէ, բժիշկ, ես նոր ուղղություն ցույց տվեցի Երևանյան պարբերական հիվանդության մեջ, դա մեծ այսպես հակասությունների առաջ կանգնեց։ Ինչպես թե, որտեվ ես հասկանում եմ բոլոր խնդիրը, լի մեր ստրկամտությունն է, որտեվ երբ որ նոր բան ասում է դրսի մասը, մենք այդ հոգեբանության մեջ ենք։ Մենք մտածում ենք, ոնց մեր ազգի ներկայացուցիչը միայն բժշկության չէ, բոլոր ոլորտներում, ես խոսում եմ իմ ոլորտից, չէ, բայց երբ որ դրսի մասը ինչ որ մի բան է ասում, մենք այսպես կուրորեն ծառայում ենք նրան, ընդունում ենք։ Սա մեր ստրկամիտ հոգեբանությունն է, որ այսօր մենք պիտի երևի լավ հասկացանք, որ ոչ մեկ մեզ չի օգնել, մենք պիտի զորանանք ու ժեղանանք այդ ճանապարհով եւ ազատվենք այդ ստրկամտությունից։ Սա պատմության մեջ լինելով մենք սովորել ենք, որ մերը չի կարա լավը լինի, այ ուրիշին, եւ այդպես էլ կա ցավոք սրտի, հա, երբ որ ասենք դրսից մասնագետներ են գալիս, ինչ որ մի բան ասում են, մեր բժիշկները, մեր մասնագետները շատ ավելի առաջնակարգ են, բայց այլ կերպ են ընդունվում նրանց, նրանց ասած, այսպես խիլամտորեն, որ այ տեսեք նա ինչ ասեց, այո, եւ հիմա երևի դրանից էլ կազատվենք, որ այո, որ Նարեկի բուժումը դա նոր արարություն է աշխարհում, ինչպես խոսքն ու ինֆորմացիան կարող է բուժել ոչ միայն հային եւ ասենք նույնիսկ հիմա ասենք այս զինվորների բուժումը, հա, տրավմատիկ ստրեսը, նա Նարեկը շատ, ես արդեն դպրոցում եմ, շատ արդյունավետ ազդում է, ջնջելու է տանցալ ինֆորմացիան, բայց դրան երևի այո ժամանակ է պետք եւ այսպես համակցված մոտեցում է պետք, որովհետեւ ելի եմ ասում, դա հնարավորությունների խնդիր է։ Ես այսօր աշխատում ցույց եմ տալիս միայն միայնակ կլինիկական պատկերով, որ ինչպես մարդը լավանում է, բայց եթե հետազոտություններով, հա, ուղեղի եւ այլ գրերով, հա, սարքավորումներով ցույց տվի, արդեն սա նոր այսպես չէ, գիտությունը այդպես է ուսում, եւ ցավոք սրտի տեսեք, ինչպես ասենք յոգան մտավ, հա, բժշկության մեջ, բայց Նարեկը առավել է իր իմաստով հնարավորություններով, ասենք եւ բուժումով, բայց մենք շատ դժվարությամբ ենք ընդունում դա։ Եվ եթե համեմատեմ, օրինակ ասենք Սփյուռքից, հա, որ ինձ հետ կապտնվում են, մտեցումը Նարեկի հանդեպ այլ է, որտեղ էստեղ նաեւ հայրենիքի սիրտը, կարոտը կա, որ մարդկանց կապվում է, որտեղ էստեղ կային, որ իրանք արդեն շփվել են դրսի բժշկության հետ ու տեսնում են, որ դրսում աշխարհում հոգու բժշկություն չկա, այո, որտեղ ին խոստի կարոտ է, հա, ոչ մի մեթոդ դեղորայքային միջոց չի կարա հոգու վրա ազդել։ Եթե որ մենք այո շատ խնդիրներ ունենք միասին լուծելու, եւ շատ ճիշտ ասեցիք, որ դա պիտի ասես չդնենք, հա, մինչև պետությունը, դա պիտի ասենք առաջամիտ մարդիկ խմբավորվեն, հասկանան, որովհետև մեր այն փրկությունը, մեր այո ազգային ինքնագիտակցությունը մենքի մեջ բերելն է, այո, մենքի մեջ, որ կարողանանք, իսկ որքանով նա դեռևս եսի մեջ է, չէ, բոլոր ոլորտներում կապ չունի, արվեստի ոլորտում, գիտության ոլորտում, հա, դա երևում է, մենք կարող ենք այո դիմակայել ու անցնել, եւ դրա համար սիրելի հայրենակիցներ, չէ, վհատվել պետք չէ, այո, պետք է
կյանքի մեջ, էլի եմ ասում, պիտի մենք ապրենք։ Այո, դժվար է, հե, հիշենք մեր ժողովրդական առածներից, ասում է, դարբը տվին քարին, չտարավ, մարդը տարավ, մարդը արարելու, ստեղծելու, դիմակայելու։ Եվ այսօր, եւ մենք խոսեցինք այս ամեն ինչից, որ ասի ես ուզում էի խոսել պատերազմից հետո, ինչու, որտեւ մենք ավելի տեսեք բաց ենք այս հասկանալու։ Որպես ցույց տվեց, որ ես ասի 5 տարի անընդհատ NTV-ներին, երբ որ ինձ կանչում էին հյուր խոսելու, ես վերում էի նույն Հովհաննես Կաթողիկոսի խոսքերը, բայց մի տեսակ դա ստացվում էր չիներեն, չէր հասնում տեղ։ Տեսեք, չէր հասնում, եթե ժամանակին այդ բոլորի վրա մենք, եթե ժամանակին դպրոցում, այո, մանկապարտեզում դրվի, դաստիարակվի, որ պատմությունը մեխանիկորեն չէ, անալիզ հասկանալով, հա։ Այո։ Հիշենք Սամվելին, որ մենք մեխանիկորեն անցնում ենք դպրոցում, չէինք այն սուրը, որ սպանեց դավաճան հորը, դավաճան մորը, բայց մենք չենք տեսնում, որ այդ դավաճանությունը հա մեր մեջ կա։ Այո։ Եվ անպայման չի ռազմիդաշտում, որ այսօր ասենք սա դավաճան է։ Եթե ես դավաճանում եմ իմ մտքին, իմ արժեքին, իմ գաղափարին, հա, իմ հավատին, ի՞նչ տարբերություն։ Սա նույնպես դավաճանություն է։ Եվ տեսեք, այն ինչի մասին խոսեցինք, ես եթե այսօրվանից մենք մի քիչ սկսենք մեր ներսը նայել, լուսավորել, խորհել, մտածել, եւ եթե խնդրեմ հարցեր կա, թող ուղեն ձեզ, ես սիրով կպատասխանեմ։ Ձերին մենք ասենք միասին խոսենք այդ հարցի շուրջը։ Մենք տեսեք, եթե այսօր կան գույություն ունենք աշխարհի երեսին, շատ ազգեր վերացել են, չէ՞։ Ուրեմն մենք պիտի ապրենք, մենք աստծովակ լինում, ուղղակի պիտի սխալներից ազատվենք։ Այո։ Սխալներից ազատվենք։ Ճիշտ է։ Սա ախն։ Այո, դոկտոր ջան, կներեք, ասացիք կհզորանանք։ Այո, անպայման, դոկտոր ջան, կներեք, բայց մենք հասանք մեր ծրագրի ավարտին։ Եվ շատ շնորհակալ եմ, եւ կուզեմ, որ խնդրեմ շարունակենք այս մեր դայալոգը, որ ունենք այս ծրագրով, որովհետեւ պետք ունենք մենք ելք ճանապարհ, եւ պետք է մենք նույնպես հասկանանք, որ 21-րդ դարվա հայը պետք է հիմնվի իր հիմքերի վրա, եւ մենք ներսից պետք է դուրս նայենք, ոչ դուրսից ներս նայել։ Սփյուռքը նույնպես ունի շատ դժվարություններ, այսօր շատ տարակուսանքների մեջ է ապրում, մտահոգություններ կան, ես կուզեմ նույնպես մեր Սփյուռքի բոլոր հայերին քաջալերեմ, խրախուսեմ, շարունակեք ձեր աջակցությունները, ձեր օգնությունները, ուզում եմ լինի տնտեսական, ուզում եմ լինի գիտական, մասնակցեք Հայաստանի կյանքի մեջ, երիտասարդները նույնպես, մեր երիտասարդ ծերունդին խրախուսում եմ, քաջալերում եմ, որ գնացեք Հայաստան, այնտեղում ուսումնասիրեք, այնտեղում սովորեք, հող մշակեք, տուն կառուցեք, նորից կսկսենք, կարելի է, որ ասեմ, որ այս մեծ պատճառ էր մեզի, որ զարթոնք լինի մեր ժողովրդի մեջ։ Շնորհակալություն բոլորիդ, դոկտոր ջան, շատ շնորհակալ եմ ձեզանից նույնպես, եւ հաջողություն եւ ցտեսություն։Բան ՂԲ ի փայտը երջանիկ բարեբաստության ժամարին խորհրդացության Աղաչյան Սիթյալ ընկերպարանը ստարկմանության Գուանամ սկեն բարեգուտ միայն մարդասեր արարիչ երկնի և երկրի որդի աստծո կենթանվո այն ինչ զվարթացել անցկությամբ սիրոքոյի շատակի լրության չմյան փայտի թրավվելման որով բախյալ Ձայն արձակության զալդողարան ստապեցան կանգնեցանք, ի վերհարությալ իմ էրորնակը ստմբրան է, ուստի իպր կոչմամ սպոպանած բանի բերյալ ձգած, ի ժամ պաշտանման հորդնաբանության հանդիման լինել կեզ ուրախությամբ հանդեպ հատուցման սպեմի։